Մի շարք բուժաշխատողների երեխաներ ֆլեշմոբի օգնությամբ դիմում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, խնդրելով մնալ տանը, որպեսզի իրենց ծնողները տուն վերադառնալու հնարավորություն ունենան։ Մեր բժիշկների երեխաների կոչը բոլոր բուժաշխատողների երեխաների անունից։ Մեր փոքրիկների խնդրանքը մեծ չէ, իսկ նրանց կարոտը մեծ է, գրել է Շենգավիթ վարչական շրջանի ղեկավար Ռազմիկ Մկրտչյանը Facebook-յան իր էջում, հրապարակելով փոքրիկների կոչ լուսանկարները։ Եվ այսպես սա իսկապես շատ հուզիչ է, եւ սա արձանագրում է հետեւյալ փաստը, որ բոլորիդ տանը մնալը կարեւոր է։ Մնացեք տանը Հայաստանի Հանրապետության հպարտ սիրելի դուխով քաղաքացիներ։ Այս մարդկանց ծնողները պայքարում են մարդկային կյանքեր փրկելու համար։ Ամիսներով տուն չեն գնում, մնում են հիվանդանոցներում, որպեսզի փրկվեն մարդկային կյանքեր։ Մի հանդուրժեք այս իրավիճակը, մի թերագնահատեք բժիշկների նվիրված աշխատանքը, խղճացեք այս երեխաներին։ Հայաստանի Հանրապետությունում ստեղծված կարանտինային սահմանափակումները իրականացվում են այն պատճառով, որպեսզի կորոնավիրուսը հնարավորինս չտարածվի Հայաստանի Հանրապետությունով, մեկ, եւ ունենանք այնինչ ունենք, այսինքն չունենանք այլ ավելի տարածում եւ վարակվածների թիվը շատ չմեծանա։ Եվ այսպես առաջնահերթ բժիշկներն են վտանգում իրենց սեփական առողջությունը, սեփական կյանքը, մասնակցելով կորոնավիրուսով վարակված մարդկանց բժշկության գործընթացին։ Իհարկե այսօր կան մարդիկ, ովքեր չեն հարգում ներկայիս իշխանություններին, որովհետև իրենք նախկին իշխանության անդամներ էին, կան մարդիկ, որոնք չեն հավատում ստեղծված իրավիճակին, կան մարդիկ, որոնք թերագնահատում են ստեղծված իրավիճակը եւ ինչ ուզեն, այդպես էլ անում են։ Այս մարդիկ չեն գիտակցում, որ ստեղծված իրավիճակը ոչ իշխանություններին բզկտելու, ոչ իշխանություններին գովելու, ոչ էլ Հայաստանի Հանրապետությունում որևէ սահմանափակումներ մտցնելու նպատակ չունի։ Նպատակը տեսեք այս երեխաներին նայելով, տեսեք թե բժիշկների երեխաները ինչպես են պայքարում։ Դուք այս երեխաների չափ հաստատ խելք չունեք։ Սահմանափակումները մտցրվել են Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի տարածումը կանխարգելելու նպատակով։ Կան բժիշկներ, որոնք գիշեր ցերեկ անդադար աշխատում են, որպեսզի հիվանդները իրենց զգան լիարժեք հոգատար վիճակում։ Լիքը բժիշկներ այսօր իրենց երեխաներին թողած, ամիսներով չտեսնելով իրենց ընտանիքը, վտանգի տակ դնելով իրենց սեփական կյանքը, պայքարում են մարդկային կյանք փրկելու համար։ Այսօր բժիշկների գործնեությունը չգնահատելը, կարծում եմ, պետական դավաճանության նման ինչ-որ մի բան է։ Եվս մեկ անգամ ուզում ենք ասել, որ կեցեն Հայաստանի Հանրապետության բժիշկները, կեցեն նրանց ընտանիքի անդամները, որ համբերատար սպասում են եւ աջակցում են մեր բժիշկներին, ոգեշնչում են մեր բժիշկներին, եւ մենք հաղթելու ենք միասին։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պետք է հաղթի։ Մինչև վերջ պահպանեք կանոնները, որպեսզի կարողանանք հնարավորինս կանխել կորոնավիրուսի տարածումը Հայաստանում։ Կատարեք պարետային օրենքները, որոշումները, հնարավորինս խուսափեք տներից դուրս գալ։ Մնացեք տանը, որպեսզի այս երեխաների ծնողները շուտ վերադառնան իրենց երեխաների մոտ։ Ինչքան ասենք, միևնույնն է, մարդիկ կան, որոնք այսօր շարունակում են անհոգ կյանքով ապրել, իրենց դուրս ու ներսը չսահմանափակել։ Վառապացույցը Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից ներկայացված թվերն են, թե քանի մարդ է ուղղվել այս սահմանափակումներին չենթարկվելու պատճառով։ Մարդիկ, որոնք թքած ունեն ժողովրդի անվտանգության վրա, եվ սա մի կողմ, իրենք չեն մտածում պետության ժողովրդի մասին, այդքան անուղեղ են, որ նաև վտանգի տակ են դնում իրենց եւ իրենց ընտանիքի անդամների առողջությունը։ Դուք պատրաստ եք մեկուսացվել ամիսներով, դուք պատրաստ եք վարակվել կորոնավիրուսով, հարց եք տվել ձեզ։ Եթե պատրաստ եք, այո, դուրս եկեք փողոցները, ինչ ուզում եք, ուր ուզում եք գնացեք, ուղանվեք դրա համար, եւ վերջում էլ ենթարկվելու եք քրեական պատասխանատվության կորոնավիրուս տարածելու համար։ Էլ չենք ասում, թե ինչ մեղքի տակ եք ընկնելու, երբ որ վարակ տարածեք անմեղ մարդկանց վրա։ Առաջնայինը ձեր ընտանիքի անդամները հաստատ տուժելու են ձեզնից։ Եվ այսպես համացանցում տարածված այս լուսանկարը պայթեցրեց համացանցը։ Այստեղ երևում է բուժքույրը, որը աշխատում է Նորքի ինֆեկցիոն
հիվանդանոցում եւ այս բուժքույրը մարտի 1-ից, երբ որ կորոնավիրուսի դեպքը գրանցվեց, այդ օրվանից տուն չի գնացել եւ հիմա էլ գտնվում է ուղակի անմխիթար վիճակում։ Եվ ոչ միայն այս բժշկուհին, որին իսկապես այս պահին ուզում ենք շնորհակալություն հայտնենք եւ ասենք, որ դուք մեր օրերի հերոսներն եք, կեցեք դուք եւ ձեր անունները հատարհատ գրվելու է պատմության մեջ ոսկե տառերով, ձեզնով մենք հպարտանում ենք, կեցեն մեր Հայաստանի Հանրապետության բժիշկները, բոլորը, անկախ մասնագիտությունից, որովհետև բժիշկը մնում է բժիշկ, մարդիկ պայքարում են մարդկային կյանքեր փրկելու համար, կեցեն նրանք, եւ ուզում ենք ասել, որ ոչ միայն այս բժշկուհին, նաեւ իր նման մի քանիսը, ինչու՞ չէ մի քանի հարյուրը այսօր գտնվում են լարված, որպիսի կարողանան հասցնել եւ հանկարծ որևէ մեկ կորոնավիրուսով վարակվածի կամ ուղղակի պացիենտի կարիք բաց չթողնեն։ Այս մարդիկ օր ու գիշեր աշխատում են մեզ համար։ Եվ ինչ է մնում մեզնից, որպեսզի իրենց շնորհակալություն հայտնենք։ Մեզնից մնում է, որ մենք ուղղակի տներից դուրս չգանք, գոնե մի քանի շաբաթ անցկացնենք տանը, որովհետև Հայաստանի Հանրապետությունում այսօր խաղ չենք անում, որ հայտարարվել է արտակարգ դրություն, պետք է քաղաքացին զգա դա ինչ է նշանակում, քաղաքացին հասկանա դրա իմաստը, որովհետև անիմաստ տեղը արտակարգ դրություն չի հայտարարվում, պետք է պաշտպանել բոլոր կանոնները, այս մարդկանց մի չարչարեք էլ ավելի, ուղղակի այս մարդիկ մեր հերոսներն են, որոնց պետք է շնորհակալություն հայտնենք, պաշտպանենք կանոնները, եթե պաշտպանենք կանոնները, եթե գործ չունեք դրսում, ապա մի գնացեք հասարակական տեղեր, մի շփվեք մարդկանց հետ, դրեք դիմակներ, ձեռնոցներ, օգտագործեք ալկոգելեր, մի տարածեք վիրուս կամ մի վարակվեք, որովհետև այդ ամեն ինչից տուժում եք դուք եւ ձեր ընտանիքի անդամները, ձեր ամենակարևոր ձեր հարազատները, սիրելի հայրենակիցներ, զերծ մնացեք վարակվելուց եւ վարակ տարածելուց։ Դա այդքան էլ ձեր մտածած, ինչ որ կորոնավիրուսը կլինի, կանցնի, էս իրավիճակը չէ, սա պետք է ուղղակի հաղթահարել խելացի քայլերով, պայքարել սրա դեմ օգտագործելով սրան հակազդող միջոցներ, պետք չէ մեր ընտանիքի անդամներին կանգնեցնենք փաստի առջև եւ վերջում հասկանանք, որ վայ ինչու նախկինում էսպես չէի մտածում, պետք էր պահպանել կանոնները, ես չպահպանեցի, հիմա ասում ենք, որ պետք է այս անենք, ուրեմն սա պետք է արվի, եթե պարետը այսօր որոշի, որ այս քայլերը պետք է իրականացվի, այդ քայլերը առանց որևէ քննարկման պետք է իրականացվի, անիմաստ տեղը որևէ որոշում 100%-ով կարող ենք ասել չի իրականացվում, ամեն որոշում շատ քննարկվում է մանրակրկիտ եւ հետո նոր դառնում է որոշում, մեր բժիշկների վիճակը այսօր պատկերացնում եք, այս մարդիկ օրերով տուն չեն գնում, այս մարդիկ ուղակի տանում են շատ մեծ տանջանք, որպեսզի ես քաղաքացիները հանկարծ իրենց վատ չզգան, փրկվեն կյանքեր եւ այդ կյանքերը 100%-ով փրկվելու են, մեր բժիշկները հոգատար են, մենք էլ պետք է իրենց նկատմամբ լինենք այդպիսին, մեզնից շատ բան չի պահանջվում, տներից դուրս չգալ, լինել կարանտինի մեջ, եւ ուզում ենք ասել, որ այն գումարները, որոնք հավաքվեց այս օրերին կորոնավիրուսի դեմ տարվող պայքարի համար, այդ գումարներից մի մասը բաժին հասնի մեր շատ սիրելի մեր հերոս բժիշկներին որպես պարգևավճար, իհարկե սա ֆինանսական առումով չենք կարող ասել, որ կկարողանանք լիարժեք մեր շնորհակալությունը հայտնենք, մենք ուղղակի այսօր անասելիորեն շնորհակալ ենք մեր բժիշկներին, նրանք հերոսներ են եւ նրանց ինչ էլ տանք, ինչքան էլ ասենք շնորհակալ ենք, նրանք ավելիին են արժանի, առաջնահերթ նրանք վտանգում են իրենց կյանքը շփվելով կորոնավիրուսով վարակված մարդկանց հետ, երկրորդ հերթին այդքանը գիտակցելով իրենք այդ մարդկանց հետ լինում են էլ ավելի ջերմ, քան կլինեն իրենց ընտանիքի անդամների հետ, իրենց հարազատի հետ, որովհետեւ այդ մարդիկ այսօր ունեն վերաբերմունքի կարիք, իսկ հայ բժիշկները դա ապահովում են, մենք դա տեսել ենք եւ մենք դա տեսնում ենք եւ մենք դրա համար վստահ ենք, հայերը միշտ նեղության պահին միմյանց կողքն են կանգնում եւ լիարժեք լինում են միասնական, սա մեր ազգի յուրահատկությունն է, որի շնորհիվ մենք դարեր շարունակ կարողացել ենք ապրել եւ այսօր էլ կանք, այս միասնականությամբ շնորհիվ լիքը խնդիրներ ջախջախվել են եւ դեռ շարունակվելու է այդպես լինել, հույս ունենք մեր բժիշկներին կհասնի համապատասխան պարգևավճարները, մեր բժիշկներին շատ շնորհակալ ենք,
Եվ սիրելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ ասում ենք, պահպանեք կանոնները բժիշկներին շատ չչարչարելու համար։